շատ ա եղել, թե Եղեգիս կիրճում, թե Ագարակաձոր, Ագարակաձորի կիրճում, երբ որ մենք ծառատնկ ենք կազմակերպում, երեխան անձամբ երբ որ ինքը ծառ ա տնկում, ինքը իր հոգեբանությունը լրիվ փոխվում է եւ հետագայում ինքը գիտի դրա կարեւորությունը ու չի թողնում նաեւ, որ ծառը փչացնեն։ Երբ որ երեխաների հետ մենք գնում ենք, օրինակ, գետը մաքրում ենք աղբից, հաջորդ անգամ ինքը նույնիսկ իր ծնողին չի թողնում տարական աղբը գետին գցել, որովհետև ինքը տեսել է, որ ընկեր Լիպարիտի հետ իրանք ոնց են ջանում, որ այդ գետը մաքուր պահեն։ Այսինքն կրթությունը դա ապրելակերպ է, բնություն, բնապահպանություն դա ապրելակերպ, բնության հետ համահունչ մարդը պետք է փորձի ապրել։ Այսինքն բնությունն ինքը իրանով ռեսուրս չի, մենք բնության մի մասն ենք ու երեխային հենց այդպես պետք է, այդ օրինակով պետք է մեծացնել։